Ողջույն բարեկամներ, այսօրվա հարցումը ես լավ նորություններով եմ ուզում սկսել։ Իսկ նորություն չի, լավ փաստ արձանագրենք եւ այսպես։ Ամենայն հավանականությամբ Ամերիկայի հաջորդ նախագահ Կամալա Հարիսը շատ պարզ հայտարարում է, որ Հայաստանի ժողովուրդը, հայերս, Արցախ վերադառնալու իրավունք ունենք։ Եվ դա ամեն ձևով պետք է ապահովի։ Եվ այսպես, ինչ է տալիս ամեն։ Ինչելոց ասեմ, ինքը կարա եւ չհայտարարի եւ ոչ մի բանով պարտավորված չի։ Ես գիտեմ, որ հիմա կասեն, դե հայերի բանն է, երևի ձայնն է պետք, հա, դուք մի մոռացեք, որ հայերից ավելի շատ երևի թուրք ու ադրբեջանցի կա Ամերիկայի միացյալ նահանգներում։ Դա չի։ Սա համաշխարհային կարգի, նոր կարգի հարցն է, որի մասին Մակրոնն էլ այսօր խոսացել, դա մի քիչ ավելի ուշ կանդրադառնան։ Ես ամենան հավանականությամբ այո, սպասում եմ, որ այս Կամալա Հարիսն էլ կընտրվի։ Ինչելոց ասեմ, նախագահը եւս մեկ տեխնացու Ռոբերտ Քենեդին, որը Թրամփին էր աջակցում, ավելի կտրուկ էր արձագանքել այսօր, մի տեսանյութ էր տարածել, որտեղ հայտարարում էր, որ Ադրբեջանը ցեղասպան երկիր է, Ադրբեջանը ագրեսոր երկիր է, Արցախը տեղահանվել է, հայաթափվել է եւ տեղի ունեցել էթնիկ զտում։ Այդ ինֆորմացիան ես տարածեցի, տեսանյութը տարածեցի նաեւ իմ մոտ, եւ մի քանի ժամ հետո տեսա, որ տեսանյութը ընդհանրապես Facebook-ից հանված է։ Հիմա ես չեմ կարող ասել ինչ միջոցներով էր դահանած, բայց արձանագրում եմ, որ Ռոբերտ Քենեդին, որը նույնպես նախագահի տեխնոցուի է, կարծեմ իր ձայները տալիս է Թրամփին։ Հա, արձանագրել է, որ Հայաստանը Ադրբեջանը ցեղասպան երկիր է, Արցախը ցեղասպանության է ենթարկվել, ագրեսիա է ենթարկվել, մի խոսքով էթնիկ զտում եւ տեղահանում։ Միջոց նույն բաները ինքն ասում էր մեկ տարի առաջ հունվարին Լոս Անջելեսում տեղի ունեցած հանդիպան ժամանակ հայ համայնքի հետ։ Լրիվ նույն բաները ասում, ես անձամբ ներկայ եմ եղել, այսինքն երևի շատերին դա ծանոթ չէ, դա իր դիսկոդոշումն է, մտրություններից առաջ նա նույնպես այդ մասին խոսած։ Այդ մասին խոսեց նաև Կամալա Հարիսը։ Հիմա ես չեմ ասում Տրամպը ինչի-չի խոսում այդ մասին, իմ համար դա էական չի։ Տրամպի ժամանակին 20 թվականին ասել չէ, ասես կբերենք սկանդինավյան խաղապաններով այդ հարցը կլուծենք, անհանգստանալու բան չկա։ Հարցը չի, իրենք ինչ են ասում, հարցը նայա թե Հայաստանի կառավարությունը ինչ ա ուզում, հա, եւ ինչ ա ակնկալում։ Իսկ եթե համատում ենք երեկվա ելույթի հետ այս հայտարարությունը, Հայաստանի կառավարության ղեկավարը Նիկոլ Փաշինյանը ոչինչ չի ուզում։ Բացարձակապես ոչ մի բան, չէ, լավատեսությունից է խոսում, ապագայից է խոսում, խաղաղությունից է խոսում։ Բացարձակապես, ոնց որ ինքը ագրեսիայի ենթարկված երկրի ներկայացուցիչը չի, այլ Ադրբեջանի շահերի պաշտպանը։ Ու դրանից հետո Կամալա Հարիսը նման հայտարարություն անում, ու ոչ միայն ինքը։ Կա եւս մեկ նյութ, ուզում ձեզ հյուս տամ, The National Interest պարբերականը գրում է, որ աշխատը շանս ունի պատժելու Ադրբեջանի եւ ոչ թե պատժելու account-ը ներկայացնի, հաշիվ ներկայացնի, հա, պատժելու ձևը, հա, պատասխանատվության ենթարկի Ադրբեջանին։ Պարս հայերենով, պարս անգլերենով գրածա։ Այսինքն կա տենդենց, եւ ես բազմիցս խոսացել եմ, որ անկախ Նիկոլ Փաշինյանի ջանքերից, Ֆրանսիան, Ամերիկայի միացյալ նահանգները չեն ներելու ոչ Ալիևին, ոչ Պուտինին։ Դրանք նույնչափ նույնասեռ, ես կասեի, հանցագործներ են, նույնասեռ։ Մինչ Ադամեցյան մամուլը խոսում է Հայաստանի խնդիրների մասին, Ալիևի հանցագործությունների մասին, Արցախի մասին, Փաշինյան Նիկոլը վազում է նկարվելու Ալիևի հետ։ Ես ես տեսան եմ, ուզում միասին նայենք։ Այս կարճ երևի նկատեցիք, մի հատ էլ ուզում եմ, ես մի հատ էլ նայեք սա։ Էրդողանը կանգնած է, սպասում է, մինչև Նիկոլ Փաշինյան իրեն կմոտենա։ Հասկանում եք, ասեմ,
Փաշինյան Նիկոլը տենց էլ չհասկացավ, որ ինքը նույնիսկ տարական հարգանքի, հա, չեմ ասում պրոտոկոլային, հա, բայց տարական հարգանքի արժանի չի, որ Էրդողանն էլ իրան գա ընդառաջ, ընդ որում նայեք, բարև տալուց նույնիսկ դեմքին չի նայեն, պատկերացնու եք ինչքան նողքանքի զգացողություն կա իրա մեջ. Նիկոլ Փաշինյանը հիացած նայում է Էրդողանի դեմքին, Էրդողանը առհամարական է նայում. Առհամարական։ Նայեք, ոչ ընդառաջ գնաց, ոչ էլ դեմքին է նայում։ Փաշինյան Նիկոլ, ես ուզում քեզ հիշացնեմ, այս նկարները նայենք նոր։ Բաստեղ ինչ կան երջանիկա։ Հիմա երևի կզարմանան, կասեն, ինչի վրա է բերանը բացը, ոնց ինչի վրա։ Հոր նկարն է ձեռքը։ Նայեք, Երդողանն էլ է ժպտում, ասում ես խեղկատակին է նայեք, իմ դիրքը գրկել է, դրել է սրտին, ու ժպտում է, ես են երկրի ներկացիչն է, որ ինչ 4 տարի առաջ սպանում էինք համատեղ ուժերով, ես էլ 16-ներն էի ուղարկում, որ իրանց բան հիվանդանոցը ռմբակոց էր, հիվանդանոցը, իմ բայրակդառներով էին իրանց երեխեքին փրթում, ես այդ երկրի բանն է, ղեկավարն է, ես տականքն է, ինքն էլ աղան, դրա համար ոչ դեմքինն է նայում, ոչ մոտենում է բարև տալու, կանչում է մոտը, ես էլ շանպես քուտիկի նման վազելով գնում է, Փաշինյան Նիկոլ, ես քեզ մի բան պետք է հիշացնեմ, քանի որ դու տագետ ես դպրոցում չես սովորել, հաստատ կիսա տերև, ում կներեք, չի նկատել, ես օրիգինալ եմ նայում, նայեք, ուրեմն, երբ որ մարդկանց պարապետին գլուխը կտրեցին, քնած ժամանակ, քոնոման եկան, խեղճ երեխեքին քնած տեղը սպանեցին, վիակները վառեցին, հա, տարան տվեցին սելջուկներին, ասին, այս մխիթարն էր, ինքն էր կռվում մեր ձեր դեմ, մենք կապ չունենք, մենք հասարակ գյուղացի ենք, մեր համար արածում էինք, տեսանք ընդեղ մխիթարս պարապետը քնած է, այս իրա գլուխը, մեզ ձեռմիտ ուր, որ ասեց, դուք ինչ մարդ եք, եթե դուք ձեր համար իր կյանքը չխնայող ձեր զինվորականի գլուխն եք կտրում տալիս ինձ, դուք ոնց կարող է ինձ հավատարիմ լինեք, և ընդհանրապես դու ոնց կարող է ընդհանրապես ինչ-որ մեկին հավատարիմ լինեք, և նույն սկզբունքով դրեցին, կտրտեցին բոլորի գլուխը, սարի քաշեցին բոլորին, Փաշինյան Նիկոլ, հիմա ադրբեջանը կարդամ Էրդողանի դեմքի ինչ է ասում, ասում է, լսանն է երա, արա ես իր երեխեքին, իր զինվորներին, իրանք երանիկը տային, որ երեխեք իրանց կողմից կռվեին, իրանք սենց վերև ներքև ամեն ինչ կտային, կզոհաբերի մենակ այդ զինվորներն իրանք ունենային, ընդհանրացում արա լսոս տականքին նայի, ես երեխեք հետ երկրի համար կռվում են, եսի սպանելա, հիմա էլ եկելա իմ նկարը, սրտին դրած ժպտումը, Փաշինյան Նիկոլ, թուրքերի տարբերություն հայերի, հիշացնեմ, դավաճաններ չեն սիրում, ռուսների համար էլ մեկա, դու կապրես թե չես ապրել, ուղակի քեզ, ասում եմ, որ դու իմանաս, ես գիտեմ, որ դու ոչ պարտություն ես կարդացել, ոչ էլ քեզ կողքից ասելու են, դու բացահայտ տգետ անսահման, քեզ տես բաներ չեն ասելու, դու էլ այսօրվա օրով այդ բաների մասին չես ուզում մտածես, որ տրամարությունը թանգարժ չընկնի, այսպիսի մի տեսանյութ ընկավ աչքիս, ուրեմն Ռուսաստանում Ռուբեն Վարդանյանի ընտանիքը Սկոլկովոյում ներկայացել է, որից բարձրաձայնել է Ռուբեն Վարդանյանի ձերբակալված լինելու հարցը, տեսեք, լավ արեք, Ռուբեն Վարդանյանին ես վստահ եմ, որ միջև նորդայի բաց են թողելու, միջև այս միջոցառումը, որ Ադրբեջանում պիտի անցնի, վստահ եմ, որ բաց են թողելու, Պուտինն էլ անձամբ ասել է, հայտարարել է այդ մասին, այս ամեն ինչը դրանից է, բայց ես դա մասին չեմ ուզում խոսեմ, հա իրան բերելու են հաղթանակած բան, ես վերադարձա, հիշում եք 2001 թվին է, չէ մարտի 1-ը, հա, մարտի 1-ին ոնց բանը Լևոն Տեր-Պետրոսյանին հաղթանակած բերեցին, հա, սենց, իպես նոր է վերադարձած, նույն ձևի բերելու են Ռուբեն Վարդանյանին, բայց դրա մասին չեմ ուզում խոսեմ, ինչ է Սկոլկովը, Սկոլկովը դա մեծ
լվացքի մեքենայը, որտեղ թակնված է Ռուսաստանի ամբողջ փողերը, այսինքն սենց մեշոկներով, ավտոներով, վագոններով դա լսեցին այնտեղ ու ոչ մի բան չծնվեց այդտեղ։ Այդ փողերի տանելու, լցնելու եւ ընդհանրապես այդ ամեն ինչի շիրման ապահովելու համար նաեւ օգտագործվել է Ռուբեն Վարդանյանի ռեսուրսը։ Ռուբեն Վարդանյանի ռեսուրսը, օրինակ, եթե այսօր Էրդողանին ասես իշխանության կեսը տուր, բայց Ռուբեն Վարդանյանը գա ծառայի քեզ, կտաս կասի հա։ Եթե ասես ամբողջ ունեցվածքը տուր, որ ծնված լիներ Ռուբեն Վարդանյանը տուր, կտաս կասի հա։ Բոլորը հասկանում են ինչն է Ռուբեն Վարդանյանը, բայց ցավոք այս Ռուբեն Վարդանյան ռեսուրսը չծաղեց Հայաստանին։ Ես ասում ես ոպես իրեն մասնագետ, մարդ, որակ, բան, հա, ես շատ բարձ եմ գնահատում, բայց այս ռեսուրսը չծաղեց այդպես էլ Հայաստանին։ Իրան թվաց, որ ինքը ծառայելով Ռուսաստանի շահերին, մի քիչ ինչ-որ ասես կրճելով, ասենք, Դիլիջանում դպրոց սարքելով կամ ինչ-որ ճոպանուղի բան, այս կարգի բաներ կասեմ ինքնասարքի, չէ՞։ Ինչ-որ մի բան արելա, դա Հայաստանին փրկելու էր։ Ես շատ եմ ափսոսում, որ ասենք ունենալով այս ինտելեկտի այս կարողությունը, Ռուբեն Վարդանյանը միչև մեծը չհասկացավ իրեն ոնց են օգտագործում։ Ցավոք վերջում հասկացավ։ Ցավոք վերջում հասկացավ ու գոռաց անապաղ միջազգային խաղապարներ պետք Արցախին փրկելու համար։ Հենց դրա համար էլ այսպես վերցեցին, ազդեցին որպես պատիժ ադրբեջանցիներին։ Վստահ եմ։ Բայց հիմա պետք է օգտագործել կուբերեն ռեսուրսը, հեսա նոր նոր բան հեղափոխական ֆոնի վրա, կսեղմեն Նիկոլ Փաշինյանին որպես բան վախացնելու միջոց, որ Նիկոլ Փաշինյանը ավելի շուտ տա միջանցքը։ Իհարկե Ռուբեն Վարդանյանին նախագահ չեն նշել, վարչապետ չեն կարող նշանակել Հայաստանում, չեն էլ ուզում։ Իրանց ուղղակի միշտ պետք է մեկը, որով այսինքն հիշացնեն Փաշինյան Նիկոլին, որ երբ ուզենանք դու Նավիչոկի հետ ուղիղ բարև կտաս, հա, եւ միշտ կա քեզ փոխադինող։ Ես ցավում եմ, որ ու սպասում եմ այսօր Ռուբեն Վարդանյանին օգտագործելու, նենց ոնց որ ժամանակին օգտագործեցին Լևոնին, հետո ես 6 տարի օգտագործում են Քոչարյան Ռոբերտին ու Սերժիկին Սարգսյան։ Նույն բանը սպասում է Ռուբեն Վարդանյանի դեմքով այս ամեն ինչը։ Բայց նորից եմ ասում, ընդամենը այս մարդու ամբողջ այս տիտանական ռեսուրսը օգտագործում է տենց մաններ հակաազգային խնդիրներ լուծելու համար։ Ուրեմն մի ուրիշ լավ լուր, Հայաստանի աշխարհի հավաքականը ճանաչվել է լավագույն հավաքականը աշխարհում, հա, որը շատ ուրախալի երևույթ է, շատ լավ հպարտանալու երևույթ է։ Միևնույն ժամանակ ՀՀ շախմատի ֆեդերացիան կոչ է արել ՖԻԴԵ-ին թույլ տալ ռուսներին եւ բելարուսներին մասնակցել մրցաշարերին։ Սերժ Սարգսյանի բանն այսի ձեռագին ու Սմբատ Լապուտյանը դարձել է գործիք, այսինքն տեսեք ինչ է նշանակում։ Հիմա գիտեք իրանք ինչ են անում, ինչ մի տարի առաջ 10 ամիս շարունակ արեցին արցախցիները, փոխանակ միջազգային խաղապահներ ուզեին, ասեցին ռուսին տվեք խաղապահի կարգավիճակը, միջև դատարկվեց Արցախը։ Հիմա սրանք այս ընկերները տենց է չհասկացան, որ աշխարհի համար Ռուսաստանն ու Բելարուսը դրանք հանցավոր երկրներ են, դրանք ցեղասպան երկրներ են, եւ իրանց քաղաքականության պատճառով վտարել են բոլոր տեղերից, համերգասրահներից, մրցաշարերից, օլիմպիադաներից, ամեն տեղից։ Հա, եթե դուք այդ իշխանությունն եք ընտրել ու աջակցում եք, լրիվ տրամաբանական է, որ դուք իրավունք չունեք համաշխարհային պրոցեսների մեջ մասնակցել, որովհետեւ դուք չեք համապատասխանում համաշխարհային ստանդարտներին, դու ցեղասպան եք։ Մեր մարզիկը չի կարող նստել մանկասպանի հետ մրցաշարի, ոնց ինչի պետք է նստի, հա, ո՞րն է ձեր ընդհանուր բաները, որ դուք երկուսը շախմատ գիտեք խաղալ, չէ, դա ընդհանուր չի, հա, դու աջակցում ես ցեղասպանին, այդ ցեղասպանը կրակում է մեր վրա, կրակում է մեր երեխեքի վրա, դու ո՞նց կարող ես մասնակցել այս մրցույթներին։ Բայց Հայաստանի շախմատի ֆեդերացիան, ես ուստի եմ Սերժ Սարգսյանի դրդմամբ եւ տեքստով դիմել է ՖԻԴԵ-ին, իսկ ի՞նչ է կարծում, սանց հետո ինչ պետք է ասի ՖԻԴԵ-ն։ Այն ինչ որ 10 ամիս ասացին արցախցիներին,
մի քանի մատի կոմբինացիա, որ եթե դուք ուզում եք սոբամահ լինեք, շարնակել, պնդել, որ ձեզ պետքա ոչ թե ազատություն, ոչ թե փրկություն, այլ ռուսին տալ մանդատ։ Եվ այդ վիճակով, այդ վիճակին լինելով, դուք Պուտինի նկատներով մանեիք գալի։ Արդյունքում ինչ եղավ ձեր հետ։ Ինչու՞ Պուտինն ուզում էր։ Հիմա սա նույն բանն է անում Հայաստանի շախմատի ֆեդերացիան։ Ինչ կարող ենք ասել այստեղ։ Դժվար, դժվար ինչու մի բան ասել։ Այ եթե շախմատից մար, շախմատից մարդ ինքը գնում է դրան, գիտեն ու չեն կարող խելք սովորացնել, ինչա պետք անեն, ինչ չէ։ Եվ այսպես Ադրբեջանը ներկայացել է սեփական արտադրության լազերային զենք։ Ես չեմ էլ կասկածում, որը 30 կիլովատ է, զենքն էլ տեղավորված է թեև զրահատեխնիկայի վրա։ Սա Ադրբեջանն է։ Հիմա ձում հարստամ Նիկոլայ Արինոտ ձեռքերը լվացողներին։ Իսկ Հայաստան ինչ արել։ Հայաստան ինչ ունի։ Ինչ արել և ինչ ունի հակազդելու համար։ Ասեմ, այդ ղեկավար, որն ասում է մեր անվտանգության երաշխիքը խաղաղությունն է, և մի հոտ, որը բերանը բաց, այդ հիմարությունը լսում է։ Մեր չեմ կարա ասեմ, այդ հոտը ինչքան շատ է, ինչքան քիչ է, բայց ունենք մենք դա, փաստացի, Ադրբեջանը ստեղծել է լազերային զենք, սեփական զրապատ մեքենաներ, Հայաստան ինչ է ստեղծել, տասնապատիկ ավելի մեծ կոռուպցիա, հանցագործների խումբ, Արցախում, Արցախի ղեկավարների իդեմս նրանց, Հայաստանի իրավապահների, ուժային կառույցների, քաղաքական ղեկավարության, գործադիր, օրենսդիր, բոլորի այդ մի հանցախումբ, որի հույսը, անվտանգության հույսը, խաղաղությունն է, այսինքն խաղաղությունը պետք է բերեին նվիրեին իրան երևի։ Դե եթե հույսը նա, որ պետք է խաղաղությունը բերեն նվիրեին, ու խաղաղությունը չեն բերում նվիրեն, ուրեմն ինչ եղավ, անվտանգության երաշխիք չկա։ Պատկերացեցիք, անվտանգության երաշխիքը խաղաղությունն է, հույս, որ պետք է իրան բերեին նվիրեին։ Բայց եթե չեն բերում նվիրեն խաղաղությունը, նշանակում է, հոպ, անվտանգության երաշխիք չկա։ Ու այս մարդուն ծապ տվող կա, այս մարդուն լեգիտիմ ղեկավար ասող կա, այս մարդուն դեռ ավելին ասեմ, փաթաթվող, գրկող և աջակցող կա, դրա մասին խոսան վերջում։ Գնանք հաջորդ ինֆորմացիային, ես ասեցի չէ, որ Մակրոնի ասենք գոնե սմբատ լպուտյանը կա, չէ՞, այդ Մակրոնի հայտարարության ծանոթանալի, որ նոր եվրոպական համակարգում, նոր աշխարհակարգում Ռուսաստան չի լինելու։ Ռուսաստանի դերը շատ խստի վերանայվելու է։ Հասկանալի է, որ նա ավելի ներքև է լինելու, քան ասենք Հունգարիան և Սլովակիան։ Իմ ջելոց երեկվա բանի ես հաղորդման մեջ մոռացածություն ստայի, որ Պուտինը հայտարարում է, որ ամբողջ եվրոպական ցիվիլիզացիայի մեջ արժեքային համակարգ կա միայն Հունգարիայում և Սլովակիայում։ Այն երկրները, որ աջակցում են իրեն։ Հունգարիայում, որտեղ հայ զինվորին քնած ժամանակ կացնահարում են, և այդ երկիրը, այդ արժե համակարգային երկիրը, հա, վերցնում է, այդ մարդասպանին տալիս է Ադրբեջանին, ասում է, տար հերոսի կոչում տուր։ Իհարկե, Պուտինի համար արժեքային համակարգը հենց դա է։ Եվ ինչ է ասում հիմա Սմբատ Լպուտյանը, Հայաստանի շախմատի հավաքական, ասում է, այ այդ արժեքային համակարգին թույլ տվեք, որ մասնակցի համաշխարհային միջոցառումներին։ Հասկացաք, ուրեմն Ռուսաստանի հույսով ապրողներին ասեմ, Ռուսաստանի ճակատագիրը որոշված է արդեն։ Ես չգիտեմ, չեմ կարա ասեմ, ինչ քարտեզով է լինելու, բայց քարտեզն էլ է փոփոխվելու, վստահ եղեք, փոփոխվել է, բայց չգիտեմ ոնց։ Բայց այն, որ իր դերը, Ռուսաստանի դերը եվրոպական քաղաքականության, տնտեսական ընդհանրապես զարգացումների մեջ զրոյացվելու է, դա արդեն հայտարարում է Մակրոնը։ Դա հայտարարում է Մակրոնը։ Ու ռուսական նավի հետ հույս կապողները, այսօրվանից ձեր վեշերը կապեք։ Կապեք, որ այդ նավի հետ դուք արդեն որ տեղավորվեք էլի այն հատակում։ Մյուս հետաքրքիր նորությունը այս ֆոնի վրա, որ Բրիտանիայի պրեմիեր-մինիստրը նորից հայտարարել է, որ ոչ մի արգել Բրիտանիան չի պատրաստվում դնել Ուկրաինայի վրա իր հրթիռները հեռահար, ճշգրիտ, գերճշգրիտ հրթիռները օգտագործելու մասին։ Ոչ մի արգելք
չի պատրաստվում դնելու։ Եթե դանդ զուգահեռ գումարենք, որ Ռուսաստանը ինքն է իրան ռմբակոծում, հա, այն Սալմաստ երկիր է, այդ նախնի սատանա այդ միջ գալակտիկ ներողություն, միջ գալակտիկ չէ, միջ մարդցամակային այդ հրթիրը հենց ինք իրա հորում պայթեց, անենց հա պայթե, որ կոսմոսից հայրավում, իր այդ պայթեցնելով ամբողջ մետ համակարգը գիտնականներով, սպասարկողներով ամբողջով։ Պետք է հասկանալ, որ համ Ռուսաստանն է իր դեմ կռվում, համ Ուկրաինան արևմտյան զենքով։ Հետնել դրա համար էլ որոշել է, որոշված է արդեն, Ռուսաստան չի լինելու, չի լինելու ոչ թե տարածքի իմաստով, չէ, իր ազդեցությունների և քաղաքական կշիռի և տնտեսական ազդեցության իմաստով։ Հիմա գնանք ամենակարևոր նյութին, որը մի պահես նայենք այս ներողությունները, այս ներծանյութը։ Եսա առանց ձայն եմ անում, որ ինձ որ ուղարկեցին, ես նայսի չհասկացա, լավ ասի, հիմա Նյու Յորքում ասենք մի հատ կարճը հասակել, ասենք հանդիպելա, մի հոգի, հա, եւ ինչ, բայց երկրորդ անգամ որ նայեցի, զգացին, որ դեմքը ծանոթ ասի, հիմա տեսնեմ ով է իրա Նյու Յորքում ընդունել, էլի, հիմա հետաքրքիր է, դեմքը ուշադրինա, երկրորդ անգամ որ ես նայեցի, հասկացա, որ սա դաշնակահար Վահագն Հայրապետյանն է, իմ կողմից շատ հարգված Կարապետ Հայրապետյանի ողջույն։ Սմբատ Լպուտյանին եմ նայում, հետո նայում եմ Վահագն Հայրապետյանին, հետո հիշեցի մնացած երաժիշտներին և սպորտսմեններին, հա, որ գրկախառնվում են այս վիժվածքին, հիշեցի եւս մեկ անգամ են եւս ճշմարտագույն խոսք են, որ ասում են, երևի գիտեք, ամեն ինչ կարելի է սովորել կյանքում, ամեն ինչ կարելի է սովորել, օրինակ լավ շախմատ խաղալ, կարելի է սովորել, չգիտեմ, լավ նկարել, լավ դերասան լինել, եթե ասենք տաղանդը հերիքում ավելի լավը լինել, հա, լավ երաժիշտ լինել, լավ կոմպոզիտոր լինել, հա, բայց եթե ասենք քիչ է տաղանդը, կարելի է աշխատասիրության արդյունքում լավ ինչ-որ պարապել, աշխատել եւ ինչ-որ մի բանի հասնել եւ կոչվել լավ, որ քեզ ճանաչեն, հա, ինչ-որ մի արժեք ունենաս, ամեն ինչ կարելի է հասնել, եթե տաղանդը կա ավելի հեշտ, բայց բացվեց այս ամբողջ տարիների ընթացքում, որ ամենադժվար բանը, ամենադժվար բանը դա երևի մարդ լինելն է։ Այո, դու կարող ես սովորել ցանկացած մասնակցություն, եթե տաղանդ ունես, կարող ես այդ գործի մեջ էլ ավելի մեծ բարձունքների հասնել, բայց երևի ամենաբարձ բանը մարդ լինելն է։ Հիմա ես վստահ եմ երաժիշտներին ինձ նայում, բոլորներից նայում են շախմատիստներին, նայում, պետք է ասեմ, կարող ա դու Սմբատ Լպուտյանի նման կաբան ես շախմատ ես կարող խաղաս, իհարկե ոչ, հիմա կասեն Վահագի նման դաշնակահար շատ ունենք, ես կասեմ, չգիտեմ, իմ համար դեական չի Վահագի նման դաշնակահար շատ ունենք, թե շատ չունենք, որտեղ իմ կյանքում դանից բան չի փոխվում, հա, թե ջազ կլուբում Վահագն է նվագում, թե ուրիշն է նվագում, իմ համար բան չի փոխվում, բայց եթե ձեր համար լավ դաշնակահար է, աստված ծեր է, հիմա դա ինձ ոչ լավ, ոչ վատ, ոչ մի բան չի տալիս, որտեղ իմ խնդիրը իմ երկրի անվտանգությունն է։ Ես ուղղակի ինչ եմ տեսնում, որ շատ ավելի լավ որ Վահագը լավ դաշնավորա նվագում, հետո այնքը կարաժ օգտակար բան անել երկրի համար, տուրիստի համար նվագելը կամ մի հատ ջազ կլուբում մի հատ բան նվագելը, ինչ որ այն էլ իր նվագած ջազը կյանքում իմ բանով չի եղել, ճաշակով չի եղել, իմ ուղղակի նվագումը, հա, ինչ որ մի բան նվագումը, վարժ նվագումը, արագ մատերը գնումը, ես իմ ջազը չի, նույնիսկ իմ ջազը չի, բայց չեմ ասում վատն է կամ լավը, դա մասին խոսքը չկա, ավելի վատ որ լավ է, ավելի վատ որ լավ շախմատիստ է, պաստոն են ես մարդիկ, ոչ միայն հավանությունն են տալիս այն ամեն ինչ, ինչ որ Փաշինյան Նիկոլն արել Հայաստանի հետ, նույնիսկ դրա համար գրկում են իրան, երկախառնվում են, նույնիսկ պարզ է, չէ՞ որ առաջին անգամ չէին տեսել իրար, ակնհայտ է, չէ՞ որ առաջին անգամ չէին տեսել, չեմ կարծում Փաշինյան Նիկոլ առաջին անգամ ուտելու է փաթաթում է, չէ, ես այդ կարծիքին չեմ, դա մանեմ ասում, ամենաբարդ բանը գնացեք իրանել ասեք ու ցանկացած մեկն էլ թո իմանա, ցանկացած մեկը, որ Նիկոլ է տալիս առնումը փաթաթվումը տեսնելով, աշխարհի ամենաբարդ բանը մարդ լինելն է, ու ես չեմ նախանձում եմ մարդկանց, որոնք շփվում են այս կարգի մարդկանց հետ, ես ես ասեմ գաղտնիքն ինչումն է, եթե հազարավոր սպանված երեխեք Վահագն Հայրապետյանի համար մեկ են,
ու իր կարա գրկա խառնվի, իր մաննան մուններ շահերի համար, մաններ, են էլ ասեմ Վահագն Հարապետյանը կախված չէ Նիկոլ Փաշինյանից, ասիք եթե ինչ-որ մեկը մա չինովնի կախված է Փաշինյան Նիկոլից, կեցնի նրան, դավաճանի դրա խաթր, բան կասեմ ինքը փողի դիմաց անում, Վահագն Հարապետյան դա կարիքը չունի, բայց անում է, նշանակում է, իր սրտը է անում. Ոտը Փաշինյան Նիկոլը լինի, թե Պողոսը լինի, ինքը մեկը իր ջազկը լուբում է նվագելու է, իր ուրախաղերը լինելու են, ինքը իր աշխատա, ինքը իր փողը ունի, ինքը իր հեղինակությունը, այսինքն Փաշինյան Նիկոլը իր հետ ոչ մի բանով չի կարա խանգարի առնչվի, հա, չի կարա ուղղակի, այսքանով անդերց, նկա տեսնում ես, այս ամբողջ ցեղասպանությունը կազմակերպած ու դեռ առաջ տանող մեկը, ու դեռ առաջ տանող մեկը արժանանում է գրկախառնողության, հա, ընդունելության։ Հիմա ով ճանաչում է այս մարդկանց, ես մի բան պետք է ասեմ, ուրեմն վաղը եթե Փաշինյան Նիկոլը ձեզ էլ սպանի, կամ ուրիշ մեկը ձեզ վնաստակ, չգիտեմ, սպանի նույնիսկ, նույն ձևի Վահագն Հարապետյանը եւ մնացածը թքած ունենան դրա վրա, թքած ունենան, որովհետև նրանց համար ինչ տարբերություն, դուք եք թե 5000 երեխեն են, ինչ տարբերություն, որ ինքը ձեզ ա ճանաչում, չմտածեք դրա մասին, մտնելովդ նույնիսկ չանցնի, որովհետև Շեքսպիրն է հոյակապ ասել, Շեքսպիրը հոյակապ Լեդի Մակբեթում շշել է, որ Մակբեթի բերանով ասում է, ես կենթանուց վատն եմ, խոստովանում է, որովհետև իմ մեջ կարեկցանք չկա, եթե մեկի մեջ կարեկցանք չկա, ինքը կենթանուց վատն է, այդ դեպքում ինչ տարբերություն, կարեկցանք չկա այն մատխաշ երեխուն նկատմամբ, թե կարեկցանք չկա ուրիշ մեկի նկատմամբ, եթե կարեկցանք չկա, կարեկցանք չկա, եթե առաջնայինը ինչ որ վարչապետի հետ գրկախառնվելն է, ես ձեզ շնորհավորում եմ, դուք շփվում եք, դուք բադև եք տալի եւ սիրում եք մեկին, որը թքած ունենա ձեր վրա, ինչպես մնացածի վրա, ես չեմ հավատում, որ մեկի համար եթե մեկը Հայաստանի հետ ինչա կատարվում, այսքան երեխա ինչի մահացավ, նրա համար կարևոր լինի, թե ասենք իր հարևանի վիճակը կամ իր ճիդեմ ում ճանաչումը վիճակը ոնց է, բացարձակապես ուրիշման, եթե դուք էլ եք այտենց կասում եւ դա ձեզ չի խանգարում շարունակել իր հետ գրկախառնվել, այդ դեպքում ես ձեզ շնորհավորում եմ, դուք կարող եք շարունակել իր հետ գրկախառնվել, միաժամանակ թքած ունենալ իր վրա, դուք ես բան չեմ ասում, ես ոչ վատ բան եմ ասում իրանց, ես ընդամենը փաստ եմ արձանագրում ու անում եմ իմ եզրակացությունները, որոնք իրականությունից հեռու չի։ Այնպես որ եթե նորից հանգած մեկից մեկի մտքով կանցնի ինձ ասի, կարող ա դու լավ է լավ ես դաշնամուր նվագում, ես ասում իհարկե ոչ, ես ջազ ընդհանրապես չեմ նվագում, շատ սիրում եմ, լինելով կոնտրաբասիստ ես կյանքում ջազ չեմ նվագել, իմը չի դա, բայց ես շատ սիրում եմ, ես օրերով կարամ ջազ լսեմ, բայց իմը չի, ես չեմ կարողանում նվագել, իհարկե չեմ կարողանում ինձ նվագել, բայց դա մարդ լինելու հետ ի՞նչ կապ ունի, ես ու չեմ ասում դու լավ ես նվագում կամ վատ ես նվագում, ցանկացած մեկը որ թքած ունենա իմ երկրի վրա, իմ երկրի ապագայի վրա, ասենք այն ինչ որ իր հետ է կատարվում, իր մերձավորի հետ է կատարվում, հա, նշանակա նույն Լեդի Մակբեթն է էլի, որ ըստ Շեքսպիրի կենթանուց վատն է, որտեղ իր մեջ կարեկցանք չկա, այսօրվա համար այսքանը, լավ մնացեք։